Լեռները կհիշեն հեռուստաս սերիալում շատ թեժ և հետաքրքիր զարգացումներ են, քանի որ նախագիծը մոտենում է իր դրամաբանական ավարտին։ Ռոբն ու Արան Ադամի տեսախցիկներով տեսնում են, որ Ադամին հարվածել է Սաշա, իսկ Ռոբին՝ Միքոն։ Ռոբը մեղմ ասած շոկի է ենթարկվում, քանի որ նա Միքոյին համարում էր իր կյանքի ամենամտերիմ մարդկանցից, ում կարելի էր փակ աչքերով վստահել, բայց պարզվեց ճիշտ հակառակը. նա թիկունքից հարվածող դավաճան դուրս եկավ։ Քննիչը միանգամից հասկանում է, որ տղաները ճանաչում էին այդ երիտասարդին, սակայն նրանց ժամանակ է տալիս մտածելու և այնուհետև կանչում իր աշխատավայր հարցաքննության։ Իսկ Ռոբն ու Արան ժամանակ չեն կորցնում և գնում են Միքոյից բացատրություն պահանջելու։ Այնպես է ստացվում, որ հենց այդ պահին նրա տանն է լինում Սաշը, ով նոր պլաններ է կազմում և դավեր նյութում Ադամի ու Մհերի ընտանիքների դեմ։ Միքոն բացում է դուռը և որպեսզի Սաշին հասկացնի, թե ովքեր են եկել իրեն հյուր, բարձր տալիս է Ռոբի և Արայի անունը։ Ռոբը բնականաբար, լինելով տաքարյուն մարդ, միանգամից հարձակվում է իր արդեն նախկին ընկերոջ վրա, իսկ Արան նրան հետ է պահում և պատասխան պահանջում Միքոյից։ Կարծես Միքոն էլ պատասխանելու է, թե գիտես, ես գումար եմ վերցրել Սաշից ու անցել եմ նրա կողմը։ Նա փորձում է արդարանալ, սակայն չգիտի ինչպես, քանի որ չի պատկերացնում, որ Ադամը կարող էր տեսախցիկ ունենալ և որ իրեն արդեն բացահայտել են ու սա կասկածներ չեն։ Ռոբը հաստատ գիտի, որ իրեն հարվածողը Միքոն է եղել։ Մայստեղ հետաքրքիրն այն է, թե Սաշը ինչպես է դուրս փախչելու այդ տանից, արդյոք նրան կտեսնեն։ Կամ միգուցե Արան ու Ռոբը ոչ էլ գնան առաջ ու ոչ էլ մտնեն հյուրասենյակ, դա էլ է տարբերակ։ Իսկ քանի դեռ Արան իրենց ընտանիքների հարցն է լուծում, Թինան իրար խառնված, խուճապի մատնված փորձում է հեռանալ տանից ու գնալ իր հայրիկի մոտ։ Բայց Ադամը նրան խնդրում է մի օր էլ մնալ, ի վերջո Թինան հրաժեշտ է տալիս Արային, իսկ Արան նրան է տալիս կուլոնի իր մասը և ասում, որ այն փոխանցի այն մարդուն, որը կդառնա նրա երկրորդ կեսը։ Այս հրաժեշտի պահը շատ հուզիչ է, խեղճ Արան ահավոր վիճակում է, բայց ոչինչ չի կարող փոխել։ Պարզապես Թինան է հետո ամոթով մնալու, էլ չասենք Ադամի մասին։ Իսկ հետաքրքիր է, Ադամը չի ասել Թինային, որ Սաշն է իրեն հարվածել, իսկ Ռոբը փրկել և այլն։ Միգուցե գոնե դրանից հետո բացվեն կույր, հայր և դստեր աչքերը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ռոբն ու Արան կտեսնեն Սաշին։ Գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։ Երեխեք, մենք դեռ չենք ավարտել նկարահանումները։ Մի հատ հարց էլի կներեք, հույս կա այսօր ավարտելու։ Նկարահանումները ավարտելու հույս կա։ Help me. Ես ասացի, որ ես շատ ուրախ եմ, որ Լորնայացի ստորիս մի լրացում ունեմ, որ հանկարծ սխալ տպավորություն չստեղծվի, սենյակը թափթփված չի, ուղղակի սա այն տարածքն է, որը հատկացվում է մեզ փոխվելու համար, ու մենք հաշտ համերաշխ կերպով անկողին բաժանում ենք երեք մասի միշտ, Սահակոբի հագուստն է, իր տարածքն է սենց գծով, հայրիկի տարածքն է և իմը, բայց իմ այսքանով չի ավարտվում, նաև սա, նա, մի խոսքով, հաղթուպված չի, լավ, լավ։ Իսկ հիմա քունս նենց հապանում, չգիտեմ ոնց եմ շարունակելու նկարվել, վերջ ինձ էլ չանհանգստացնեք, քնում եմ, մասաժից հետո խրովը շարունակում աշխատել։ Ու ես հետո թատրոնում փորձի եմ, չէ, քնում եմ վերջ, հայսնդ վերջ։ Դուք հիմա տեսնում եք ինձ, բայց հեսա ավելի եք ուրախանալու, որով հետո հասնելու եք։ Այդ իմոքի։ Իմոքորը, իմոք բերս։ Ջատ։ Աշի։
Ասեն ճիշտ է որ հարիկը մեր դա։ Բայց ի՞նչ է։ Ստորի հատուկ մամայիս համար, մամ ջան։ Մենք առավոտից գնացել ենք, պատտվել ենք Գյումրիում, նկարվել ենք, գնացել ենք ներկայացում ենք նայել, հիմա եկել ենք հաց, ենք ուտում, ցուրտ չի, արևոտ եղանակտես, հենց արևոտ ամեն ինչ լավ, վերջացնենք, նորից գնալու ենք, պտտվելու ենք, ման ենք գալու, սիրում տեղեր ենք գնալու, տակ կհագնվեմ անպայման, այլ ինչ կա ասելու, այդքան է, կապի մեջ կլինեք։ Մարդիկ ծրագիր են նկարում, խաղված, ես էլ երկրորդ բլյուդ ավեմ ուտում։ Ողջույն իմ գործընկեր, ողջույն Լուսինի միակ սեր, ողջույն Լիայի դարդ։ Ինչ-որ տարօրինակ բարեհամբույր է ժողովուրդ։ Բացարձակ, եթե որպես Լիա խոսեմ, բացարձակ բարեհամբույր չեմ, իսկ եթե որպես Լուսին, պրինցիպիալի բարեհամբույր չեմ։ Եթե ասում տարօրինակ, մի բան են չի։ Մենք այսօր նկարահանման ենք, ես բավականին շատ կարոտել էի Լուսին համիկ տեսարաների նկարահանմանը։ Բա ինձ։ Հետ արի կներես, էլ չի կարգրվի։ Գնա կորի, գնա կորի, մի արը։ Նեղում եմ էլի, որ կողքս չի լինում Լուսինը։ Ես, նեղում ես, որ ես կողքս չեմ լինում։ Վերջ, որոշված է, գնացիք։ Okay, մինչ ստեն։ Պապիկի հետ նկարվեցինք տեսարան, հիմա սիրուն, բարի, ու տաղանդավոր տապիկի հետ ենք նկարվում։ Ինչ թողնիկը։ Սիրում եք Լուսին տատիկ հարաբերությունները։ Ես էլ ձեզ եմ շատ շատ սիրում, հիմա հարցնենք մեր սիրելի հետևողների, թե սիրում են մեր տեսարաները։ Մի հատ հարց եմ տալիս, կարեք հոգեբանական փաստեր ասեք մարդկանց մասին։ Կիև կարես։ Հոգեբանական փաստեր մարդկանց մասին։ Մի հատ փաստ ընդամենը հոգեբանական։ Եթե մարդ փոսարուց գոյդ նայում է այս երանկյունի մեջ, աչքեր բերան, ուրեմն ինքը քեզ հավանում է։ Ուզելու։ Okay. Եթե մարդուն ուզում ես փոսարուց կոնտրոլի տակ պահես, պետք է նայել այս երանկյունին, ճակատ ու աչքեր։ Լավ։ Ինչ գործ ունի Թինան աղջիկների սենյակում։ Ողջույն, բարի գալուստ։ Որովհետև իրավիճակը փոխվել։ Մեզ սուրճ է փոխել պետք, որոշեցինք բնարար Թինային հրավիրել մեր սենյակ։ Այ ինքնան։ Քան շոր որ ուզում ես, այսօր դու դեր, ինչքան կարելի է շոր արա։